mi vaheci, khaxker data vajir che, khaxkerits naravore bujvel. Entunek, vor da zhamanakavor ban e. Miak bane da che hantsnvelna. Yete hivand uzetsav aprel, hivande kapri. Sirek dzes yev anpayman antsek tarekan partadir hetazotutyunere. 6 տարի առաջ անծանոթ այս կանանց միավորեց ճակատագրի մարտահրավերը։ Գրեթե միաժամանակ Նարինեի եւ Վերոնիկայի մոտ ախտորոշվել էր չարորակ ուռուցք։ Երիտասարդ կանայք բուժվում էին նույն հիվանդանոցում, ավելին՝ նույն հիվանդասենյակում։ Կյանքի ամենածանր փուլում ծանոթացած բախտակից կանայք այնքան մտերմացան, որ դարձան հարազատներ։ Նարինեն Վերոնիկայի որդու կնքամայրն է։ Որոշումը կայացրեցին, երբ երկուսն էլ դեռ չէին հաղթահարել քաղցկեղը ու հավատով սպասում էին, որ գալու է մկրտության օրը։ Ես Վերոնիկան եմ, 46 տարեկան եմ, 6 տարի առաջ ինձ մոտ հայտնաբերվեց կրծքի չարակ ուռուցք և դա հիմնովին փոխեց իմ կյանքի ընթացքը։ Փոխվում է քո առօրյան, փոխվում է քո մտածելակերպը, փոխվում է քո տեսակետը, անգամ մոտեցումներն է մարդու մոտ փոխվում, բայց ես իմ մեջ ուժ գտա, Եվ այդ ուժը հիմնականում ինձ տվեց իմ երեխան, ես շատ ուզում էի ապրել։ Ես գտնում էի, որ ես պետք է ապրեմ և պետք է ես տեսնեմ իր կյանքի յուրաքանչյուր փուլը։ Նարինեի մոտ քաղցկեղը հայտնաբերվեց վերջին, 4-րդ փուլում։ Մինչև այդ առողջական խնդրի մասին նախազգուշացնող որևէ գանգատ կամ ախտանշան չի ունեցել, ամեն ինչ զարգացել է շատ արագ։ Պարզապես սկսվեց ինչ-որ թուլություն, սկսվեց ինչ-որ սրտխառնոց, հետո ինչ-որ անհասկանալի ցավեր, այդ ժամանակ մենք ապրում էինք Ռուսաստանում, բնականաբար դիմեցինք բժիշկների, ամեն տեսակի ախտորոշում եղավ բացի քաղցկեղից, ու այդ ամեն ինչը զարգացավ շատ արագ, ընդամենը 3 շաբաթվա ընթացքում, ես օր-օրի գնալով, թե ֆիզիկապես, թե հոգեպես ջլատվում էի, հյուծվում էի, ֆիզիկապես շատ վատ վիճակում, Եվ վերջապես հերթական կլինիկան այցելելուց հետո դեռ Ռուսաստանում վերջապես բժիշկներից մեկը ախտորոշեց քաղցկեղ և այն էլ արդեն 4-րդ փուլում։ Ախտորոշումից հետո ընտանիքը քննարկում էր, որտեղ պետք է կազմակերպվի բուժումը՝ Եվրոպայում թե Ռուսաստանում։ Որոշեցին տեղափոխվել Հայաստան, բուժվել հայրենիքում, հարազատների մոտ։ Չգիտես ինչի, երևի թե ինչ-որ ներքին վստահությամբ մենք որոշեցինք, որ անպայման պետք է գանք Հայաստան, վստահելով հենց մեր բժիշկներին, ու ես շատ ուրախ եմ դրա համար, քանի որ չսխալվեցինք, Աստված այնքան բարյացկամ էր, որ մենք հայտնվեցինք բարեխիղճ և պրոֆեսիոնալ բժիշկների ձեռքում, որոնք շատ ճիշտ, շատ արագ կարողացան ընտրել բուժման տակտիկան և չնայած, որ շատ անհուսալի վիճակ էր, բացարձակ հուսադրող չէր իմ վիճակը, բայց բժիշկները արեցին ամեն ինչ և ահա արդեն անցել է 6 տարի, ես ապրում եմ, աշխատում եմ, առողջ եմ։ Սակայն մինչև այդ բավական բարդ փուլ է անցել Նարինեն։ Ասում է, ախտորոշումից հետո մղձավանջի մեջ էր, սկզբում չէր ընկալում, չէր կարողանում ընդունել, որ այդ ամենն իր հետ է կատարվում։ Առաջին հարցը, որ տալիս ես քեզ, ինչու ես, ու փորձում ես պատասխան գտնել, ինչու ես, բայց վերջում իհարկե ես գտա դրա պատասխանը, ինչու ես, որովհետև ես երևի թե ավելի ուժեղ էի մյուսներից։ Հիվանդությունն ընդունելուց հետո Նարինեին սկսել են տանջել բացասական մտքերը։ Նա մտածել է, թե չի կարողանալու հաղթահարել քաղցկեղը։ Քանի որ մինչ այդ եղել են մարդիկ ու մասին իմացել ես, որոնք ունեցել են այդ հիվանդությունը, բայց ցավոք չի եղել այնպես, որ լինի պատմություն, մարդը բուժվել է, լավացել, ես ամեն դեպքում չգիտեի։ Դրա համար հիմա նա շատերին է պատմում իր պատմությունը, որպեսզի այդ ճանապարհն անցնող մարդիկ իմանան, քաղցկեղը բուժվում է, նույնիսկ 4-րդ փուլում, պարզապես պետք է չհանձնվել։ Ապակինման 50%-ը կախված է հիվանդից, 50%-ը կախված է բժիշկներից, չասեմ աստծու բարյացկամությունից, բայց հիվանդը նույնպես ինքը պիտի ուզենա ապրել, եթե հիվանդ ուզեցավ ապրել, հիվանդը կապրի։ Միակ բանը դա չհանձնվելն է, չհանձնվելը, աստծուն ապավինելը, աղոթելը և ամենակարևորը լավ բժիշկների մոտ բուժվելը։ Ամեն հիվանդ պիտի մտածի, ես պիտի ապրեմ, քանի որ ես ունեմ երեխաներ, քանի որ ես ունեմ մեծահասակ ծնողներ, քանի որ ես ունեմ հարազատներ, որոնք չեն կարող առանցից, կամ քանի որ ես ունեմ աշխատանք, որը պիտի միայն ես կատարեմ։ Այ բազմազան են այդ քանի որները։ Հիվանդության դեմ պայքարելու համար Նարինեն շատ քանի որներ ուներ, սակայն ամենամեծ ուժը նրան տալիս էր հորը փրկելու ցանկությունը։ Որը մենք թռանք Երևան, հայրս այդ օրը մահացավ ու ինձ ներկայացրեցին, որ Պապան վատացել է, տարել են հիվանդանոց, վիրահատությունից հետո կոմայի մեջ է, որը մի ամիս կտևի երևի,
Ու ես ամեն օր մոռացածի մի վանդությունը ասաց, խնդրում եմ, ասում եմ, Ասլան ջան, ինձ ոտքի կանգնացրու, որ ես գնամ պապային փրկեմ։ Ես վստահ եմ, որ ես փրկելու եմ պապային։ Աստղիկ Զաքարյանի մոտ կրծքագեղձի չարորակ ուռուցք հայտնաբերվեց ամենավաղ փուլում, քանի որ նա ամեն տարի պրոֆիլակտիկ ստուգում էր անցնում։ Ախտորոշումը շատ անսպասելի էր, ինչի, որովհետև պրոֆիլակտիկ ստուգումների ոչ թե գնում էի որևէ կասկած ունենալով, այլ պարզապես դրանից մի քանի տարի առաջ մեր ծանոթներից մեկի մոտ շատ պատահական հայտնաբերվել էր, հայրիկիս ծանոթներից մեկի մոտ, ու հայրս այդ վախից ստիպել էր, որ ես, մայրիկս և երկու քույրերս գնանք ստուգման։ Ու արդեն մի քանի տարի բարբերաբար գնում ենք պրոֆիլակտիկ ստուգման, այսպես ասած, ուղղակի պապայի հանգստության համար։ Եվ հերթական անգամ գնալուց էլի ոչ մի կասկած չկար, ոչ մի սպասում չկար, ես նույնիսկ պլաններ ունեի այդ օր ինչ-որ հանդիպումների և այլնի գնալ գործնական, և շատ պատահական հերթական այդ այցի ժամանակ պարզվեց, որ ինչ-որ մի բան ստուգող բժիշկը տեսավ և ուղղորդեց արդեն մյուս ստուգումների, արդյունքում բնականաբար հասանք բիոպսիայի փուլին, որտեղ որ հաստատեցին, որ կա չարորակ քաղցկեղ։ Ախտորոշումն Աստղիկն ընդունել է զուսպ, առանց բուրն էմոցիաների, ասում է, առաջնահերթ մտածել է ոչ թե իր երեխաների, այլ ծնողների մասին։ Որ պատկերացրեցի որպես ծնող, ինչ է, երբ քո երեխայի մոտ հայտնաբերում են քաղցկեղ ու դեռ սկիզբն է ու դու չգիտես ինչ փուլում է, երեխան կապրի թե չի ապրի, մի խոսքով հենց դա պատկերացրեցի, այդ պահից սկսած իմ ամբողջ ուշադրությունը կենտրոնացավ ծնողներիս վրա, թեև ես ինքս երեխաներ ունեմ, բայց ավելի շատ ինձ անհանգստացնում էր ծնողներիս զգացմունքներն էին, հա, ինձ հուզում ավելի շատ, ու ես հասկացա, որ ես պիտի ուղղակի ավելի ուժեղ լինեմ, որպեսզի իրենք հանգիստ լինեն, չկոտրվեն, տեսնեն, որ ես վատ չեմ, որ ես չեմ կոտրվում, չեմ լացում, ու իմ ամբողջ ոնց որ ուշադրությունը իրենց վրա էր։ Աստղիկին հուսադրում էր նաև հանգամանքը, որ քաղցկեղն իր մոտ հայտնաբերվել էր սկզբնական փուլում։ Կարդացել էր բազմաթիվ գիտական վերլուծություններ ու հետազոտություններ, ուսումնասիրել էր համաշխարհային փորձն ու համոզվել, վաղ փուլում հայտնաբերված կրծքագեղձի քաղցկեղը բուժվում է։ Եթե ոչ 100, ապա գոնե 90%-ին հաստատ մոտ է։ Բուժման ժամանակ Աստղիկը հասկացավ, որ չնայած ընտանիքի անդամների ու հարազատների աջակցությանը, առողջական նույն խնդիրն ունեցող մարդկանց հետ խոսելու, նրանց հետ շփվելու կարիք ունի։ Դրա համար սոցիալական հարթակում համախմբեց քաղցկեղ ունեցող պացիենտներին, ստեղծեց խումբ, որտեղ քննարկում են խնդիրները, ներկայացնում իրենց պատմությունը։ Ուրախությունս ինձ այս խումբը չունի այն բացասական մթնոլորտը, որը շատերին թվում է, որ կա։ Այսինքն, եթե դա քաղցկեղի խումբ է, որտեղ քիմիոթերապիա ստացող մարդիկ են, տպավորություն է, որ այդտեղ ամբողջ օրը պիտի ինչ-որ բացասական էմոցիաներ լինեն, պիտի լացուկոց լինի, բոլորը ինչ-որ բաներից պիտի դժգոհեն, վայ մեռնում եմ կամ չգիտեմ ինչ, բայց այստեղ ամբողջը հակառակն է, որովհետև մարդիկ տեսնում են օրինակներ, որոնք որ լավ են ավարտվում, որի ամենակարևոր գրավականներից մեկը դրական տրամադրվածություն ունենալն է, և իրար շատ ոգևորում են, այսինքն անգամ են ամենաբացասական բանը, այս խմբում քննարկվում է դրական նոտայով, որովհետև իրենք իրենց աչքի առաջ ունեն ուրիշների դրական փորձը։ Այս հիվանդության ախտորոշումը ցանկացած մարդու մոտ լինում է բեկումնային, այն առումով, որ քո մոտ սկսվում է կյանքի երևի թե ամենադժվար պայքարի փուլը։ Այդ պայքարը հեշտ չէ, դժվարություններն ավելանում են, երբ առողջականից բացի, բուժման ընթացքում նաև այլ, լրացուցիչ խնդիրներ են առաջանում։ Առաջին հերթին ֆինանսական բարդություններ, քանի որ ամեն ինչը բավականին թանկ արժե, ամեն դեպքում հիմա եղել են ինչ-որ փոփոխություններ, բայց այդ ժամանակ դեռ չկային ինչ-որ ծրագրեր, դեռ չկային ինչ-որ հաստատություններ, որոնք զբաղվեին այդ ամեն ինչով։ Առաջին իհարկե դժվարությունը ֆինանսականն էր, երկրորդ դժվարությունը հոգեբանականն էր, ու ես շատ կուզեմ, որ հիմա ստեղծվեն խմբեր, որոնք գոնե ինչ-որ ձևով, որոնց կազմում կլինեն հոգեթերապևտներ, հոգեբաններ կամ հենց հիվանդության միջով անցած մարդիկ, ովքեր հիվանդին ուղղակի կուղորթեն, հիվանդին ուղղակի կասեն, կհանգստացնեն, որ մի վախեցի, քաղցկեղը դատավաճիր չէ, քաղցկեղից հնարավոր է բուժվել։ Կան բավականին շատ բաներ, որ պետությունը օգնում է, բայց մեծ խնդիր ունենք, որ ժողովուրդը տեղեկացված չի։ Այսինքն նույնիսկ սովորական պետպատվեր ասածը շատ մարդիկ պարզապես տեղյակ չեն ու չգիտեն, որ նման հնարավորություն կա։ Լուրջ խնդիր է նաև թղթաբանության հետ կապված քաշքշուկը, որը ոչ թե մեկ անգամ է լինում, այլ ամեն այցի։ Հիվանդանոցում մեկ քիմիա ստանալու համար մարդը անցնում է բավականին երկար պրոցես, այսինքն հիվանդը, որը որ գտնվում է ենթադրենք 4-րդ փուլում արդեն մահացու է, որ չի կարողանում ոտքի վրա կանգնել,
Ինքը ստիպված է անցնել 1-2 ժամանոց ինչ-որ պրոցես, ամեն քիմիայի ժամանակ նույն պրոցեսը անցնել, անկետա բացել, կանգնել հերթ, որտեղ անգամ աթոռներ չկան, գրանցումներ անել, մի հարկից ուրիշ հարկ գնալ, եւ սա գրեթե բոլոր հիվանդանոցներում է։ Քաղցկեղի բուժման գործում պետությունը հիվանդին շատ հարցերում է օգնում։ Պետպատվերով տրամադրվում են ծառայություններ ու դեղեր, բայց ոչ բոլորը, որ անհրաժեշտ են պացիենտներին։ Ու քանի որ և դեղերը, և հետազոտությունները բավական թանկ են, շատ քչերն են կարողանում դրանք գնել իրենց միջոցներով։ Մեկ այլ խնդիր է ամիսներ տևող հերթը։ Սարսափելի մեծ հերթեր ունենք, և եթե մարդը գտնվում է բավականին լուրջ փուլում, որ շատ շտապ բուժում պետք է անցնի կամ շատ շտապ հետազոտություն պետք է անցնի, որպեսզի սկսի բուժումը կամ ինչ-որ հաջորդ քայլը որոշվի, և ենթադրենք, պատկերացրեք, երրորդ կամ չորրորդ փուլում գտնվող որևէ մեկը, որ ամեն օրը շատ կարևոր է բուժման համար, և պարզվում է, որ պետպատվերով արվող հետազոտության համար իրեն պետք է 1-2 ամիս լինել հերթագրված հերթի մեջ, մինչև հերթը հասնի։ Նման դեպքում բնականաբար, երբ որ մի կողմում պետպատվերի օգնությունն է և մյուս կողմում մարդու առողջությունն ու կյանքը, ստիպված մարդը վճարում է, որպեսզի վճարովի տարբերակով գոնե հնարավորինս արագ կարողանա իր հետազոտությունն անցնել։ Լավ մասնագետների ճիշտ բուժման, կամքի մեծ ուժի ու հավատի շնորհիվ Աստղիկը, Վերոնիկան, Նարինեն ու էլի շատ կանայք հաղթահարել են քաղցկեղը։ Բոլոր առողջ մարդկանց մեկ հորդոր ունեն՝ ամեն տարի անցնել պարտադիր բուժզննություն, իսկ հիվանդության ու անցած դժվար օրերի մասին հիմա նրանք հազվադեպ են հիշում։ Ապրում ես քո առօրյայով և ի վերջո կյանքը շարունակվում է։ Գալիս է մի պահ, որ դու մոռանում ես նույնիսկ, որ դու անցել ես այդ ամեն ինչի միջով, սկսում ես կյանքը շատ սիրել, շատ-շատ սիրել կյանքը, սկսում ես գնահատել ամեն մի մանրունք, որ մինչև այդ չես նկատել ու ուշադրություն չես դարձրել, դառնում ես ավելի բարի, ավելի բարյաց կամ ուզում ես մարդկանց օգնել։ Ես շնորհակալ եմ այն բոլոր մարդկանց, ովքեր հենց ինձ ուշ տվեցին կյանքի այդ ամենադժվար ճանապարհին, կանգնեցին իմ կողքին, դրանք բազմաթիվ մարդիկ էին, դրանք քո ազգականներն են, դրանք քո ընկերներն են, անգամ քեզ չճանաչող մարդիկ։ Ես ցանկանում եմ, որպեսզի այն մարդիկ, ովքեր իրենց շրջապատում ունեն նման ախտորոշումով հիվանդներ, բարեկամներ, ընկերներ, ազգականներ, անպայման սեր տվեք նրանց, դա այնքան կարևոր բան է, սեր, ուժ, հոգատարություն, որպեսզի մարդիկ կարողանան այդ ծանր վիճակը հաղթահարեն մի փոքր թեթևացած։ Առաջին բանը հասկացեք, ընդունեք, որ դա ժամանակավոր բան է։ Ես իմ բուժման վերջում գտնվում էի շատ ծանր վիճակում, անգամ երկու քայլ անել չէի կարողանում, բավականին գիրացել էի, մազերս թափվել էին, թարթիկ չունեի, հոնք չունեի, ոչ մի բան չունեի։ Հիմա, ինչպես տեսնում եք, 3 տարի անցել է, ես այսօր ամբողջովին առողջ եմ, ապրում եմ իմ սովորական առօրյայով, բավականին ակտիվ եւ սպորտի եմ գնում եւ աշխատում եմ, բավականին ակտիվ եմ եւ ոչ մի կերպ այսօր բացի իմ հիշողություններից, ոչ մի կերպ անցած ուղին իմ այսօր վրա չի ազդում։ Այնպես որ եթե տրամադրվեմ, որ դա ժամանակավոր է, ամեն ինչից չեն նեղվի, կդիտեն, որ դա իմ ասայել կանցնի կգնա։ Շատ ավելի հեշտ է վաղ ստադիաներում բացահայտել եւ բուժումը կազմակերպել, քան թե արդեն երկրորդ, երրորդ, չորրորդ փուլերում, երբ որ արդեն բոլոր առումներում է ամեն ինչը դժվար։ Ես կարծում եմ, որ այս հիվանդությունը հաղթահարելու հիմնական եւ միակ պատճառը վաղ ախտորոշումն է։ Սիրեք ձեզ եւ անպայման անցեք տարեկան պարտադիր հետազոտությունները, որովհետեւ մեկ հանկարծ բաց թողած հետազոտությունը կարող է իրոք կյանք արժենալ, իսկ ընդամենը կես ժամ, մի ժամ տրամադրելը ամբողջ տարվա մեջ բառից բուն իմաստով կարող է ձեր կյանքը փրկել, որովհետև ցավոք մենք երբեք չգիտենք ինչ մեր գլխին կգա, այսպես ասած։